I guess, yeah.
your time, to staying, Harachiga in Seskabaire, I, Dan, Nero, from the Oyor Tarinen, as Madame, Adisaki. Ajun, Seskanegatsne, Hamrazanut, Yepshat, Sivat, Asunko, Terasan, Baron, Antani, Solomonia. Ahavor Pamma Angyak Badai Vahan Tekeyan Ahavor Pamma Angyak Badai Vahan Tekeyan Tushokain Dramanay Sichpes Kerna Badmadi Ask Ma Ampoch Horetek Yerek Kabrer Gă vocorer, mitcă lui singă panar, iev dacă signal lui singă pasrațner, jahigen ur hrazera de loc. Te ver arten că tot ver, în zincă ieterin amberul meci găscari. Iev gisht ai bahul, hangat, osoh asfat mătatez, Հայուն վրա արձակեց չարիքը ամբողջ աշխարհի ու ոտքի հանեց հրեշություն իքուն մեծ օձերու վաքրերու քայլերու չնկերով պատկեցավ ոտքերուն խազավ գուրցքը հասավ վիզին աչքերուն երջանիքը մխեց ճիշտ ուղին հայուն որ մինչև այսօր անգլզե հայու այրունը հեշտակին անգծծե հայրունը հայուն սկլխած ահավոր այո ահավոր խամը կկատարվի անդեղ մուտին մեջ կսպանեն ասխը որ կյանք ուներ ու շնոր ուներ հանճար ապրելու և վերանորոգելու իմ զինքը և թարմացած էր այն Եվ որքան, եվ ադասկը մերին էր, եվ կսպաննեն զան հիմա, ահա որ պամը կպադայի անդեղ մուտին մեջ, դժողային դրաման այս ինչպես կրնա պատմվիլ։ Հայոց պատմություն Ռաչա Հովանեսյան Ես ընկել եմ լիպ Շամիրամի թունավոր նետից հին հրովն է ինձ զարգել բահացու խոցով իմ այրումն են հոսել խարնել դղմուտք է իմ լեզուն են այրել ադրուշանի փոցով։ Խաչ են դաչել գսկիզ քյուզանդական դեքով, արաբ նժյուկների սմբալի դավ են գցել, ինձ խարույկ են հանել մոնգոլների ձեռքով, և իմ սիրտս օսմանական սույներին են ծցել, ինձ իմ հայրենի դան չորնից են գախել և պանդել հոգիս շղթաներով ինձ ծեծել են, ինձ խարգել, ինձ կենթանի թաղել։ Այդ ես թեր կամ հայկա ու թեր պիտի մնա։ Մեր բավերու
ընտրելու Թաշնագարուհի Արփինե Թորոսյանը Արինեի քույրը։ Անան ինձ ծնած է Սպանի նոր ճյուղը Տաղամասը և մանկութենեն մասնակեր տիրաժութներու մոտ հետևած է Թաշնագի։ Արփինեն մասնակցած է Հայաստանի մրցույթ փառատոնին և շահած է առաջին դեղը գիտելիքներու ճյուղին մեջ։ Խնդրենք օրիորդ Արփինեն։ Thank you.
ադե քրոսյան քուրեսը դմախտեն կանոնս հայրուն աբակա այսօրվա մեր քարախոսն է պրոֆեսոր Գարաբեկ Մոնջյան զնաձերի քանան եւ իր բսակավոր արհեստից արհեստ գայականը ստացած են Բեյրութի համաշխարհային հայաֆիդական հարսագույն հիմնարկեն հայ ժողովրդի պատմության մեջ։ Ապա 1984-ին հաստատված է Կալիֆոռնիա և Լավերն համալսարանեն ստացած է երկրորդ բսակավոր արհեստից գայականը։ UCLA-ն արժանացած է Master of Arts և Candidate in Philosophy դիտողոսի։ Ամ շատ կարևոր բաշտոններ վարած է UCLA-ն է, Cal State University of Northridge, Շամրիան վարժարանի փոխտնօրեն, Մեսրոպյան վարժարանի տնօրեն և շատ նա ավելի կարևոր բաշտոններ։ Իսկ 2003-ին իվեր դաշխադակցի ամերիկյան դաշնակցային կառավարության հատուկ բաժանումներու հետ իբրև արևելյան քաղաքական լեզվական մասնակցել այսօրվա Նյութն է ցեղասպանությունը և հայ թրքական հարաբերության ուրվագանը։ Դհրավիրենք դոկտոր Մոնջյան։ Մոդերս թուրք բարեկամիմը, որն հետ դաշխատացինք իր հնարատարակելու արդիվ, որ պիտի բարունակեն հայության վերաբերող փաստաթուղթերու հավաքմը, հարց կուտայի, թե եթե նայես թուրքիոյ քարտեզին, պիտի տեսնես, որ երկրի արևմտյան կողմը բավական զարգացած է, մինչ արևելքը, այսինքն արևելյան Անատոլու, ինչ որ գսեք դու, դատավին գմնա ասպես ասած 19-րդ դարու մագարտակին, արդյոք ասի իրեն բաճարմը գա կամ գրնա սպասադրել, թե ինչ ու ատպես է վազել։ Ինձի լսա, որ ես գիտեմ, թե ինչի գարտակ ես կարող, բայց ուզեմ քեզ նել Ասի եղբայր, ինչպես կրնաս ասի շրջամը, դողադարացքմը արդիագանացնել, երբ որ ատկե կահանես, կվերցնես այդ հողադարացքը, այդ հողադարացքը արջև դանելու ոչված ամեն է հիմնական դարը, որ այս պարակային հայ ժողովուրդն է ոչ միայն մենք հանազենք ժողովուրդմը, այլ գրտնագի ցեղասպանություն գադարացենք, որով է դեպսավ, նախորդ 80 տարիներ ընթացքին, մենք նաև ամնիժյայի կացացենք, մեր ժողովուրդին ամնիժյայի դարացենք, ասելով, որ չգարապես ժողովուրդ որոս Հագրագանոր, որ ադիկա իմ այսովա խոսկիս մենքնակետը միլի չլլա, բայց մորացությունը այս տեսակ ոչիրներու բարակային շատ կարևոր է, որով էդև մորնալով ոչրակործը ինգզիքը կհատկստացնե, և թուրկիա ատ մորացությա� Եվ առարկեն ետքը մոտ 80 տարիներու մորացությունը չգրցավ հանկստացնել ատ երկիրը։ Եվ այսօր իհայտ գուկա, որ այդ հարցը ան ինչ որ կիչ առաջ գսվեր հոն մութի մեջ պամը կգադարվին, այսօր ծծում երբով որպեսի գարողանա
երեսի ճուրով ինչպես ինչպես կսեն դուրս գալ աստվածուտենը։ Նախորդ շաբաթներում ընթացքում մենք ես արիտ ու ունեցա քանի անգամ խոսելու օդար հավաքականություններով արժե ադիկա տարբեր բաներ, որտեղ ոն եւ որ կխոսին ցերասմանության ճանաչման հարցին, մեր դրած ցավերում մասին, բայց այսօր ես իմ հարազատ ժողովրդի սեդը որ կխոսին հետևս հետևաբարաբերի սրտած եւ մտկապած կրթում խոսին։ Իսկ եթե որ վերջացնեմ իմ այսօրվա բանախոսությունը, եթե գուզեք բանախոսություն ոչել, վերջորդյան նաև ձեզի պիտի ներկայացնեմ մեկ որ փաստաթուղթը, Օսմանյան արխիվները, եւ ատկի հետ կգարկմը հատկանուշումներ պիտի դեմ այդ կապակցության։ Այսօր, եթե մենք պիտի խոսինք հայկական ցեղասպանության հարցի մասին, այսօրվա խոսակցությունը սպիտի կենտրոնանա 4 նյութերու վրա, իսկ 5-րդը պիտի լա եզրափակումը։ Առաջինը պիտի լա տեսնել ամերիկյան տեսանկյունը, երկրորդը թրքական տեսանկյունը, երրորդը հայաստանյան տեսանկյունը, 4-րդը սպիտյան տեսանկյունը։ Ամերիկյան տեսանկյունին անդրադառնալով շատ լավ գիտենք, որ նախագահ Օբամա տրժեց իր խոստումը, անոնք որոնք վերելեցին նախագահ Օբամային, ինչ կրնամ ասել, անալ վերածվեցավ այդ նախագահներու շարքին, իրեն մե առաջ, իր մե առաջ, որոնք եկան մեծ խոստումներ տվին շատ մարդկանց մեջ եւ երկը մորձավ խոստումները։ Ինձի համար երբերևս ես մե շալերուն համար ատկանալ փանջեր հարցը, այսինքն ճիշտ է շատ գիտեինք, որ գրեթե անգարելության մատնված հարց է, բայց մեկ բան պետք է հստակվի, որ այս բոլորի մեջ նախագահ Օբաման դարվեցավ այսպես կոչված այդ վարկածով, որ ԱՄՆ-ի ավակա տեսլականները եւ ատեսլականներու մեջ Թուրքիո կարևորությունը շեշտված է, հատկապես ինչ կվերաբերի միջին արևելքի բարակային եւ ինչ կվերաբերի Կովկասի բարակային։ Հետևաբար Ամերիկայի նման հզոր երկրիմը նախագահը հագարականոր, որ իր խորհուրդները ներս բավական բաժանում կա ցեղասպանության բարը կորցածելու կամ չկորցածելու գավաթությամբ, եւ այս առաջին անգամ դվադայել վերջին 30 տարվա ամերիկյան քաղաքական պատմության մեջ տերևս, սակայն վերջավորության գշիրի վրա դնելով այս բոլոր հարցերը, տեսա, որ միջին արևելքի եւ Կովկասի շրջաններու մեջ Ամերիկայի շահերը եւ այդ գծով Թուրքիո կարևորությունը ավելի ծանր կգժրեն, քան թե Փուրմա հայության թեմ 1915-ին գործադրված ոճիրը ցեղասպանություն որակելը։ Ելավ եւ գործածեց մեծ եղեմ բարը, հայրեն բարը ցիկելով։ Սակայն շատ հստակ էր, հորիզոնալ ելույթի ընթացքին հագարագեցա գրկման երկրներ, ուսելով, որ ես Ութայի ավելի ճիշտ առարակյալի նման եմ կարծեմ այս բարակային Թոմաս Արակյալներ, որ մինչև այնադեմ գործերկովս, եթե չտեսնեմ վերքը դիտի չհավատամ, եւ ուրբաթ եկավ եւ անցավ, եւ նախագահը չգործածեց Արմինեն ջենոսայդ բանը։ Հիմա ասիկա ամթին գվահեմ մեկ հարց եվս, եվ այս մեկը գվերապերի կոնգրեսի մեջ տեղի ունենալի թիվ 252 բանացեպի հարցին։ Նախագահը չընդունեց կամ չհայտարարեց, մանավակ իրենալի ունենալով նաև անբարական, որ այս տարի այդվս ընտրությունը ետերմիս է և ընտրական տարի չէ, դերևս հարաջիկա տարի, երբ որ կոնգրեսի մասնակի ընտրությունները տեղի ունենան, դեմոկրատներն ալ ռիպաբլիկաններն ալ կսկսին կալ և ոտկերնից ցերկերնից լսել, որովհետև կարևոր է մեր ցայլը, այդ բարակային նորեն մնացի խոստումները գիտան և քիչ մի երկը գիտան և այդ խոստումները նորեն տրժեն, այդպես մեր ղեկավարություններում կմնա գիտնան թե աս խաղը, շրջում խաղը, ինչպես կսեն, մինչև երբ պիտի դանինք, քաջ գիտնալով, որ վերջավորության քաղաքական հաշիվները կամ ազգային շահերը ավելի կարևոր են, քան թե արդարությունը կամ արդարության ճշմարտը, արդարությունը մեջտեղ բերելը։ Թրքական տեսանկյունեն հարցը քիչ մի ավելի կարևոր ձևով պետք է դիտենք։ Թուրքիան այսօր ամբողջ աշխարհին դեզախի քանի մպան, անոնց մեն մեկը և ամենե կարևորը այդ բանն է, որ Թուրքիա հզոր երկիր է,
As hzorukyan vargazը, vargazը պետք է արենք եւ քննենք, որովհետեւ գիտնանք, որ որ կանոն ճիշտ է։ Միջին արևելյան շրջանի մեջ, տարածքի մեջ, այո, Թուրքիա հզոր պետություն է։ Թուրքիա այսօր այդ հզորությունը կգործածե իր թիվանագիտական խոստումները ավելի արժեք ներելով։ Եվ ինչպես կտեսնեք վերջին շրջանին, ոչ միայն Իրաքի բարակային, ոչ միայն Իրանի բարակային, Աֆղանիստանի բարակային եւ նույնիսկ Պակիստանի բարակային, Թուրքիա կգործե արևմուտքին հասկացնել, որ ինքը կարևոր թեր ունի կատարելիք այդ հարցերը ցեղով դուզումի տերելու իմաստով եւ ամերիկային համար շեշտակի կարևոր է Թուրքիո թերը այս բարակային, այն նույնիսկ գործե այդ բանը ձախել, այդ դիվանագիտական հարցը ձախել, որովհետեւ իրեն բարակային այդ երազը, որ գա իր հզորության, այդ կանալ ճիշտ չէ, որովհետև եթե մեկ նայես երկրի ներսը, պիտի տեսնես, որ Թուրքիան հիմնական դժվարություններով եւ խնդիրներով լեցնի երկիրը։ Բայց նշելու համար ասենք, որ իսլամական այս կառավարությունը, իսլամական գովնորոշում ունեցող այս կառավարության դեմ ահռելի մրցակցություն կա, ասպես կոչված ասկային եւ ցախագոմյան ուժերու կողմէ։ Վերջի քաղաքապետական հանդրությունները ցույց տվին, թե որքան փխրուն է ԱԿ պարտիի ժողովրդավարության հարցը, իսկ երրորդ եւ ամենակարևոր թերևս քրդական հարցի գոյությունն է։ Ինչպես կրնա ըլլալ, որ շրջանի ամենահզոր պետությունը այսօր ավելի քան 25 տարիները ի վեր չի կրնարմագրել ասպես կոչված PKK ուսակցության տերորիստները, ինչպես որ ինքը կոչե, իսկ անդին նաև ուղղակի տեսնելու, որ քրդական շրջաններում մեջը, որ այս բարակային արևելյան Անադոլուի Ղարաբաղի մասն է, ոչ մեկ թրկական ռուսացություն գրնա, ոյևը մեկ թիզ առաջնորդելի կամ առաջնորդել ինքսինքը այդ ժողովրդը սիրաշահելու մեջ, և ընտրությունները ցույց կտան, որ այդ շրջանի մեջ ընտրողները մեծ ամասնությամբ կքուրդերն են և իրենք կորոշեն այդ շրջանի ասպես ասած ընդրական արդյունքները։ Հետևաբար Թուրքիո խաղցած խաղը, որ ինքը հզոր պետություն է եւ հետեւաբար կարեւոր պետություն է, ես կկարծեմ, որ դիվանագիտական խաղ մնե միայն, եւ այդ դիվանագիտական խաղը գրնա մեջտեղ քալ եւ թրվիլ ամերիկայի եւ եվրոպայի առջեւ, եթե այս մարդիկը ուզեն իրական ակնոցներ առնել զույգմը եւ գնել եւ իրական տեսնել Թուրքիան, քան թե ան ակնոցներով, որ Թուրքիան իրեն նված է, իրենց նված է, որպեսզի հակնին եւ Թուրքիան շատ գերեզի տեսնեն։ Հայկական տեսանկյունում, Հայաստանի տեսանկյունում, ինչպես գիտեք, վերջին մեկ տարվա ընթացքում Հայաստան-Թուրքիա հարաբերություններով հարցն ական, որ գրեթե անցյալ շաբաթ, ոչ թե գրեթե, ավարտեցավ ասպես կոչված road mapping-ի ստորագրությամբ, ջամփերքի քարտեզ։ Եթե ասած Թուրքիա չեմ գիտեր ինքուտերան մեջ, շատ հավանաբար ամերիկացի արտաքին գործոց նախարարության մեջ գործող պաշտոնյաներ դերին ասարծը առաջին անգամ մեջտեղ եղավ ասպես ոչված պաղեստինցիներու եւ իսրայելցիներու միջև հաշտություն մոգոյացներու կզով, այսօր Օսլոյի համաձայնության ի վեր Արաֆատի հետ, մինչատ Արաֆատը արդեն մահկանացում գնկեց եւ ինչպես կսեն հիմա չգա, 21 քերաստիճաններ դեղի ունեցած են Իսրայելի եւ Պաղեստինի նախակահներու միջև, մեջ մտած է Ամերիկա, մեջ մտած է Եվրոպա, եւ ասով հանդերց կտեսնենք, որ այդ ռոդ մեպը դեղմը չէ ասած եւ ընդհակառակը, այսօր գացությունը ավելի շիգացած է Իսրայելի եւ Պաղեստինցիներու միջև, քան թե ինչ որ 1950-ներ տերևս։ Հիմա մտածելով այս բոլորը, արդյոք ուղղան դեսելու, որ այս ռոդ մեպը, երկրորդ ռոդ մեպը, որ Հայաստանի եւ Թուրքիո համար պիտի ճշտվի, արդյոք որքանով արդյունաբեր դիլա։ Բայց, ասիկան մտածելով, պետք է մտածենք նաև այդ հարցերու մասին։ Ինչու է, որ Հայաստանի կառավարությունը նման գործիքի առջև կտրվի եւ կստիպի ստորագրել ասպես կոչված համաձայնությունը, որը իր ժողովրդի մեկ մասին, Հայաստանի Հանրապետության,
Եթե երկիջ երկրի խոսին սպյուրքի ժողովրդին գոմե ամբողջ ժողովին անընդունելի է։ Ինչպես գիտեք, եթե մեկ այդ հիշեք, անցյալ տարվա մայիսին Սերժ Սարգսյանը առաջին հայտարարությունը կատարեց հայ թրկական ներծեցման հարցի գծով Մոսկվայի մեջ, երբ որ Մոսկվա դարձել էր։ Հետևաբար շատ հստակ էր, որ առաջին ճնշում բանեցող հայկական գողի վրա այս հայ թրկական ներծեցումի գծով ինքը Ռուսիան էր։ Ես ժամանակ դերևս բայց այդպես էր եւ իրեն բարգադրեցին, որ Մոսկվայի մեջ իսկ հայտարարել, որ հայ թրկական ներծեցումի հարցը միտեսպեսի։ Ադոր հաջորդեց ֆուտբոլային քաղաքականությունը, ինչպես գիտեք։ Այսօր Հայաստան հաջանայ ուտեն իվեր դիրող տնտեսական դափնավին պատճառով ահռելի վիճակին մեջ է։ Բարքեր պետք է ստանա արտաքին աշխարհեն, հատկապես միջազգային դրամատուրգներ եւ այլ կողմերը, եւ այդ բոլոր կողմերն իրեն գժնշե մեջ ըլլալով միացյալ նահանգներ, մեջ ըլլալով Եվրոպան, որ քու բրգությունը այս բարակային տնտեսական բրգությունը ας հայ թրկական հարաբերություններով հարցը արջև տանելով է։ Հայկական կառավարությունը ուզե կամ չուզե, նկատի ունենալով, որ երկիրը եւ ժողովուրդը եւ այդ ժողովուրդը անոթի չի կարող մնալ, հետեւաբար երկա ասի յոլայք, յոլայք երկա ինչպես ասեմ։ Սակայն ալիգա որքանով գտնա արջև երկալ, եւ որ մյուս կողմեն հարցը կվերաբերի Ղարաբաղի նման փափուկ հարցիմը, եւ հարցը կվերաբերի Հայաստանի եւ հայ ժողովուրդի ազգային եւ ապահովական շահերում։ Ահա ոսե որ ես կգարձեմ, որ մեր քաղաքական այրերը Հայաստանի մեջը քիչ մը շփոթած դիրող գացուտեն են, գրնան թիմել քայլերու, որոնք իրենց գրուխեն մեծ են։ Մանավատ նգատի ունելով այդ բարական, որ թիվանակիդական իմաստով Հայաստանը կամ Հայաստանի թիվանակիդությունը, նորանգախ Հայաստանի թիվանակիդությունը, որը 20 դարվակյան ունի, չի գրնար մրցիլ դրկական մոտավորապես 5-600 տարվա կյանք ունեցող Օսմանյան օրերենեգած և շարմակվող թիմանակիրության հետ։ Հետևաբար, երբ որ տաշնակցության ղեկավարը Հայաստանի մեջ, Երևանի մեջ կհայտարարեր, որ մեր կառավարությունը պարտվեցավ այս թիմանակիրական պատերազմի մեջը, շատ պարզ էր, որ այդ պարտությունը գուքար խաղութեն է թերևս։ Բայց կսորվենք, ժամանակը արի, բայց մյուս կողմեն մարդիկ գրնան սորվի և մարդիկ գրնան իրենց տրամը գործընցնել, տրամը ետչնել, ետ գործընցնել։ Սակայն երկիրներու և ժողովրդի վարակային այս խաղը չեն գրնար խաղար, որդև ժողովրդի մի իրավունքը ապահովությունը և որ գործովի մեկ անգամ, այդ ժողովրդը, այդ երկիրը այդևս գոյություն չունենար։ Բայց եմ ամբերս Հայաստանը այսօր գտնվի այնպիսի գացության մեջ, որ տնտեսական դատնավեր անգախ, նաև երաշխարհագրական դիրքով դրված է այնպիսի դեղինու մեջ, որ բաշարված է պետություններով, ոչ ծովի երկունի, ոչ ասունի, իսկապես մղծավանջ, իսկապես ողորմելի վիճակ է մեր հայրենիքի վիճակը։ Դերևս պետք իմաստով գրնանք հասկանալ մեր հանրապետության ղեկավարության առանցքայլերը, բայց միշտ ոմենայը պետք է միշտ հիշել և իրենց հստակացնել, որ երկրի և ժողովրդի ազգային ապահովությունը ավելի առաջնահերթ է, քան թե օրական հացը, որովհետև վերջավորության ժողովուրդները կդիմանան միայն այն ամեն, երբ որ իրենց արյունը կտապեն և ոչ թե օրական հացի հետևեն երբ։ Իմ ասիկա ասելը թյուրին է սպրքի մեկ անգին եմ, որ ես կեցած եմ մայքրոֆոնին առջև երբ խոսի։ Եվ ասինցի կտերը սպրքի կացությունը։ Սպրքը այսօր, ինչպես ասի Օբաման, երբ որ այլևս դուրս եկավ խաղեն, չի հայտարարեց, մենք այսօր մեր հարցը գտնենք կոնգրեսի առջև։ Սակայն ինչու գտնենք այդ հարցը, գտնենք, որովհետև մեր գազմության պատճառը, սպիրկի գազմության պատճառը, հիշեցեք առաջին արդարայությունը, որ ունեցավ, եթե մենք մեր հողին վրա ապրեինք, այսօր այդ հողը արդեն, նույնիսկ եթե ոչ Հայաստան, Թուրքիա լար, այդ հողը այսօր, այդ հողամասը այսօր շատ ավելի լավ վիճակի մեջ կլար, շատ ավելի ասպես արդյունաբեր, բայց մենք այսօր դուրս տրվեցանք այդ հողը, և քանի որ դուրս տրվեցանք, ծակեցավ ասպես կոչված արդարության հարցը, որտեղ մենք ոչ միայն դուրս տրվեցանք, այլ շարտվեցանք, իսկ դուրս մնացողները միայն մնացողներն էին, որոնք միջին արևելք հաստատվելով, ապա հետ սկսելով տարածվել աշխարհով, մենք հասած ենք այսօր բան այս պատճառ։ Հիմա, մենք մեր հիմնական հարցը ճանաչումի հարցն է, մենք խոսինք ցեղասպանության ճանաչումի հարց, բայց
Եկեք տեսեք, որ մենք դժվարին դասություններով արջեր են, որը մեզ մեջ շատերուն համար ցեղասպանության հարցը մի անճանաչումի հարց չէ։ Կան նաև մեր մեջ մտածողներ, որոնք ճանաչումին պետք է հաջորդեն այդ քայլեր, ինչպիսին են օրինակի համար the three R's, որ կսենք, չէ՞, restitution, reparation և այլն և այլն։ Հայաստանի հայությունը դերևս անիմաստով չի մտածել մեզի մեզ և ոս կստեղծվի երկույություն։ Ասիկա միտքս կբերե ասպես ասված հետաքրքրական ջոկմը։ Զավակմը գերտա իր մորը և հսե մորը, գիտես ինձի բացատրեմ եկ ատպեսը, որ մարդ առառած ինչպես մեջ տեղ եկավ։ Մայրը հսե դղաս կսե ժամանակին ասված Աթամին և Եվայինը ստեղծեց, Աթամ և Եվային միջոցով, մարդությունը շատ ծա և ասա ինչև ռոս։ Դուհան օքեյ, լսե գերտա իր մորը, գերտա իր հորը ներողություն։ Հորը գհարցրե հայրիկս է, թուր ինչպես կպատկերացնես մարդության առաջ քալը։ Լսե դղաս կսե ժամանակին կսե գար տչիչմը, ատ տչիչը կսե ծովը մտավ, ծովի մեջը տչիչներու վերածվեցավ, իրար միացավ, այսինքն իվոլյուշնի բախմությունը կսկսի բախմել, և դես է վերջավորության գավիկ կար, գավիկները նան մենք ենանք, դղան ավելի կշվարի։ Իրտա մորը դես է, որ մայրիկ կս է, դես կս է, դուքի պամը բախմեցին մեր աշխար կարում մասին, բաբաս կս է, որ սայա մենք գավիկ են եկալ կս է, մաման կս է, դղաս կս է, ես ընդանիքի իմ գովիս մասին խոսեցամ, ուս գովը կս է, ես աս հարցը չեմ ուզեր, ատպես մտնել, որ ըսպյուկը և Հայաստանը պետք է ասցևով գերարում է պարապերին, գիրեք, որ տարբեր դեղերը եկած եք։ Այս տեղն ու բուկակ, որ այլևս, ինչպես տնեմ հարցը, ըսպյուկը և Հայաստանը դեղմը սիրելիներ, այս հարցի գավանցության հատկավես, հայ տրկական հարաբերություններու և հավանական հաշմության մբարակային, մենք կարծես երկու տարբեր կողմերը եկած եմ ներդնալ։ Եվ ասիկա հիմնական հարց է, որում վրա պետք է աշխատենք, ես այսօր լուծումը չունիմ ասարցին, սակայն բարձրավես իբրև գիտող քաղաքական թե աս հարցը գտնեմ, որպես թուրքերի դեպքում մտածենք, տեսնենք թե ինչպես միգրանք աս հարցի լուծումը դերել ապակային։ Հիմա, ես ասի, որ վերջավորության այսօր աս հարցեն անգախ պիտի նաև ձեզի ներկայացնեմ մեկ այլ փաստաթուղթը։ Ես այս մասին շատ խոսած եմ, որ օրինակ համար պատմապաններու հանձնաժողովի հարց և այլն և այլն։ Հետաքրքրական երևույթ է, որ մենք կվիճապանին պատմապաններու հանձնաժողովին հարցին կզով, պետք է ունենան, պետք չէ ունեն, պետք չէ ունենան։ Եվ որանցին իրականության մեջ հանձնաժողովի մասկ ասնող անդամներուն համար պետք է ունենանք հայեր, որոնք ոսմաներեն գիտեն։ Եվ ես այդ օրը մեկ ԳՀՇ-ի ամբողջ աշխարհի վրա քանի հատ ոսմաներեն գիտող հայ կա, ապտացեք մեկ ձերքի բախները չի լեզուցան։ Եվ մենք եղացենք աստեսակ հարցելու, ասկան ամբյոններ կան, ուր են արդադրությունները, ոսմանակետներու, չեմ գիտեր, թերևս ասիկրալ հարցերը որ պետք ասեն։ Աս պաստատուղթը սիրելին էր, շուտով ասոր կծով հոտված մլուս կիտերեսնե մայիսին, որով դեր ինքը մայիսին է, մայիս թվակիր է, բարձր ասկուզյան ձեզի ներկայացնեմ, որպես գիտակ է հարցը ինչ պաստատուղթի մասի է, և ինչ տեսակ պաստատուղթեր բրնան ունենալ ոսմանյան արդյունները, եթե գիտանք շիրալ աշխատել։ Ես լավ պիտի գարկամ, եթե դու կրնալ, եթե հարց ունեք ունեք, կրնամ արձնայել։ Ուրեմն, թիվը DH ունի երկու շուրբե բի ոսմանլը արշիվ պաստպական լկեն է, ոսմանական արխիվի դնորեն Կաստամոնու նահանք, բետական կրասենյակի կիրտ իր երկու ուդի յոտը դեծ, կզիտ երկու երեկ մեկ, ներկիտ կորդոս նախարանության ամպոպում, չանկարեք ընդնված միջոցին Հայկ Քիրյակյանի կրած և ներգայացած նամագին դվերակերի, ներկիտ կորդոս նախարարի վսեմության, չանկարե հերացված հայերեն Հայկ Քիրյակյան, Հայկ Քիրյակյանի սույն նամագը, որ ուղղված է պոլիս պնագող Էրզրումի խորհրդարանի անդամ Վարդգես Էֆենդիին, Վարդգեսը Սերենգյուրյան Վարդգեսն է, միջահելոց, որոշ ժամանակի համար և շվարվածության բարճարով պոստին հանձնված չէ, ու այդ պիսով գյուտասարրիֆության մոտ մնացած է։
Հետև ապար նամակ ենցերս գուղարիենք, որպես իտուք այդ կզող բարդ նուբարճաջը գադարեք, հատկարեսքի չկվերապերի զայն կեն հասիակրված գերոչ հանցներում իմաստով։ Թվագանը այս կիրին ասպարակային 18 ապրիլ 1917-ը, որ նոր դոմարով գլդավետ մայիս 1917-ը, նամակը գրված է 16 մայիս 1915-ին, այսինքն երկու տարի հետ կգտրգվի, որ Իստանբուլ որպես վերջակի չպիտնենք դրել, այդ ավելի կարևոր հարց կա դեր։ Մինչ այդ ես մեր մեկը այդ Կիրիակյանի անունը, որ լսեց ոյ եմ եկ պարանցան, մի կետ է ով լնալալ այդ Կիրիակյանը։ Որ կերեմ եմ ու սպանով է։ Եթե ասեք ձեզի, որ այդ Կիրիակյանը նաև ծանոթ է Հրաց Կիրիակյան անունով, արդյոք Հրաց Կիրիակյանը, այդ Կիրիակյան, Հրաց Կիրիակյան, Պանք Օտոմանի հերոսներեն մեկն էր։ Եվ 1915 թվականին ձերբակալվեցավ Դալաթի ուրեմն առաջին հրամանին իբրև հետևան 250 հոգի կորտրմնեցան անոնց մեմ է գտեր։ Եվ աս նամակը հիմա ուրեմն ինքը գողարգեր Վարդգեսի, Վարդգես Սերեն Մյուլյանին, որ ինչպես ասի Էրզուրում նահանգի երեսփոխան էր, Օսմանյան երեսփոխան, Օսմանյան պարլամանտերներս։ Գսե 16 մայիս 1915 որը նոր դոմարով գլա 29 մայիս 1915, սիրելի Վարդգես, լարիկը եղավ ոսմաներեն է թարգմանած համաշխարհ։ Մինչև հիմա իսկ մեր չսպասած իրավիճակը իրականություն դարձավ, բոլորս խմբովին աքսորվեցանք, մեզ վրտով հունկով դեսնող աքսորը գաթիլ մնեն իրան, նույնիսկ հինեն ի վեր նման գացություններով վարժված մեզ նման մարդոց համար այս առարկը բավականին դժվար է լավ։ Այսինքն երևակայացեք, մեզ մարդոց նման, որ գսեք, մարդը Պանք Օտոմանի օրերեն գուսակցական և մարդական գործիչ եղած է և շատ բաները անցած է, բայց գսեք, աս մեկը ավելի ծանր էր, քան այդ բոլոր հարցերը, որ ես ու դեցած եմ։ Ընդգծված է աս պատիվը։ Մեր կզող ամենամեծ անարդարությունը կործվեցավ, այսինքն հայության։ Մեզ աքսորեցին։ Այնպես կտվի, որ անոցնե քիչերը միայն մեզ կասկածելի անձեր կնկատեն։ Նույնիսկ մեր նկատմամբ այս անդեսումի պատճառը դագավին չիմանալով հանդերց, Օսմանյան կառավարությունը մեզ իբրև կասկածելիներ ձերբակալեց և Ստամբուլեն հեռու աքսորավայրեր փոխադրեց։ Ասել գուզեմ, որ իմ Ստամբուլ պոլիս, այսինքն, գտնվելիս դագավին արգիլված կտեսնեմ։ Մեր մեջ խումբին հիմա հայ հեղապագար ճաշնակցության այս վարակային, խումբը, որով հետև չի գնար պարը կործածել, հետև ապար խումբը սացել, պատկանողներեն զատ շատ մա անգույն, անգողում, ամեն տեսակի մարդիկ կգտնվի, աքսորավար, բժիշկ, տեղակորդ, իրավապան, վաճարական, նավավար, ծեխնոս, նույնիսկ խաներու աշխատավորներ ու դելլաներ, բոլորն աքսորված են, այս բոլոր տեսակի մարդոց մեր հետ աքսորվիլը կնշանակե, որ մենք անգարող ենք բոլորի ինքնությունը իմանալու։ Երիտասարդներ մինչև ձեր մարդիկ կան ասոնց մեջ։ Նմանօրինակ անուններ ունեցողներ ալ կան, նույն անունը ունին օրինակ, այն ինչպես Պիթագոր մեկը որն է։ Մեր հետ է նաև վրճակավոր կրակետ Վրտանես Պապազյանը, կարծեմ լսած եք Վրտանես Պապազյանը, բազմաթիվ ֆուտբոլ բանալով ասեմ, որ մեր վրճակավոր գոմսին, այսինքն Վահան Պապազյանի մեծ եղբայրն էր Վրտանես Պապազյանը, ձեր մարդն էր այդ օրերում։ Անոր աչկերը գծավին ու կրետ է գույրը, խերջ, զավալը, և ձեր մարդը մինչև ոս աքսորած են։ Վարդգես, կեզ մեկը խնդրեմ, որ լսեմ Արծությանը, այսինքն Թալաթ Փաշայում, իմաց դաս, որ Հայկ Կիրիակյանը սխալմամբ Այաշ կգտնվի։ Այս արդյունք ավարտությամբ այստեղ հարգավոր բացատրություններն ու հստակացումները գադարելս ոչ մեկ արդյունք տվավ։ Օտվազերի շարունակվի, իմա պիտի չտամ ամնենը, որպես իրա Խաչատուր Մալումյան, ճաշնակցության ղեկավարը, դուն էինք, կհիշես կսե, քննիչ սպամը հարցակնության է գալ, թուն ալմոն էինք, երեք ժամ դևով հարցակնության են ետ մեր պարեկամին արին ու իրենց կետրոն դարին, մեր պարեկամ այս վարակային ակտունին է։ Անգեք իչմա առաջ մեր մեկ այլ դնգերոջ խաժակին, ալ առազ ու լարածին, խաժակը այս վարակային կարեկին խաժակ, որ պետք է լսած է լավ։ Ես կիշերվան մոտ պաժնվեցանք,
tun kutuna katsir hangstanalu yes iskesal azlamardi shenka katsir hangstanalu amar azlamarda tashkantutyan organner bolsomech 1909 tvakanen ver badastanadum arnen aisinga bolsog etronagan komiteen yerku hoki tserpagalere yerker miyan vor hangis kertsan kanalar sireli varkes tunzis labujanshats kedes vor yes krela shatchev sirer Ele va parme ce s-a îngălețat, pentru că el a vor ciors eci lețile. Este și ciors eci cigărtați. Iehva e rutiam, Castamonu, Vila Eti, Cenchere, Calachi, Safa, Ihater, Șerceanin, Badasrana, Dunievo, Ahmed, Efendiin, Dună, Pânago, Haic, Raștiria. Azi ca e în ciudă de se iei, cu se iei de alții zi, sirenile. Azi ca mi-a mege, ait, Հայուրավոր, չսելով այլ հազարավոր եւ հայուրազարավոր հաստատուկներեն, որոնցումով մեր պատմության մութ էջերը մի երկրներ։ Աստ մարդիկ այլերը կնդրեցան եւ դարվեցան եւ ապի հետ կնուրջունի։ 94 տարի ետ է ճիշտ, աստ նամակը ետ է վերատարձվի մեզի։ Աստ նամակը կվերատարձվի իր դիրոջ այսինքը։ Բայց սակայն այդ վարգյանին, որ հայկը կամ Հրաշ Կիրիակյանը այս նամակը կգրեր եւ գուղեր Վարդգեսին, Վարդգես Սերենգյուլյանի ինքը լուրջ ուներ, որ Վարդգես Սերենգյուլյանը Գրիգոր Զոհրաբին հետ արդեն գործը վերջացած է։ Իսկ այսօր նամակը 2 տարի հոն մնալեն երկրի երկա ոստակու բոլիս, իսկ այսօր 94 տարի երկը ուրիշ մեկով միջոցով գահացնելի ինձի, որպեսի գիտամ թե Հայկ Կիրիակյանի կամ Հրաշ Կիրիակյանի հոգիսականը ինչ եղավ։ Ես այդպես ուրիշ խոսերի չունեմ սիրելներ, բարձրապես ցեզի գծիկեմ, ձեր մեկնաբանության գծիկեմ ասացել, ես շնորհակալություն։ Tragedy that has ever befallen on any people in the history of the world. I thought little that had been acted in Harbin. I was the only foreign official to witness it, powerless to prevent it, but able to save a few from the fate that befell on so many. I am Richard Hovenes. I edited the book, The Armenian Genocide, and I interviewed Ervan Tota. And here are some of his words. Here is the story of my 3.5 years of deportation. Of course, the readers have noticed that I wrote the story in the simplest way possible.
and even with an uncultivated literary style. Before everything else, I wanted to be truthful and to say things exactly as they happened, without distorting any fact, without exaggerating any event. And yet the reality was so horrible that many readers thought I was exaggerating. Before everything, let me also say that in spite of all the evils that I had to endure, I have been one of the most fortunate among the deportees. The other ones, men or women, suffered and grieved much more than what I had to suffer and grieve for. They were entire families who lived through the extremities of bitterness and misery, the death of their children or parents in front of them, the abduction or rape of their daughters, under the tent, looting by bandits, theft by gendarmes, illness, starvation, thirst, all the ways of torture. My name is Ruth Parmley, and I wrote this essay, A Visit to the Exile Camp in Mezira during World War I. This particular camp was located in the yard of the Gregorian Church, which was surrounded by a high wall. We found the people themselves were either ravenously hungry or sick from diseases resulting from their sufferings and filthy conditions. The guards allowed us to enter the yard, although they were keeping close watch on the wretches in their charge. When the people saw the American ladies entering, they crowded around us, begging for something to eat. My name is Theodore Roosevelt. I was the 26th president of the United States. I believed in human rights. And in one of my speeches, I said that the Armenian massacre was the greatest crime of the war. And the failure to act against Turkey is to condone it. The failure to deal radically with Turkish horror means that all talk of guaranteeing the future peace of the world is mischievous nonsense. I'm Ronald Reagan. I'm the 32nd president of the United States. In one of my speeches dated on April 22, 1981 proclamation, like the genocide of the Armenians before, after, and the genocide of the Cambodians which followed it, the lessons of the Holocaust must never be forgotten. My name is Count Wolf Metternich, German ambassador to the Ottoman Empire, July 10, 1916, cabled to the German chancellor. In its attempt to carry out its purpose to resolve the Armenian question by the destruction of the Armenian race, nor by those of the American embassy, nor by the delegate of the Pope, nor by the threats of the Allied powers, nor in the defense of the public of the West, representing one half of the world. I was reported at Los Angeles Times, May 24, 1915. Serve notice on Turkey, stop Armenian massacre. London, May 22, a joint official statement by Great Britain, France, and Russia issued to Nestes. For the past month, the Kurds and the Turkish population of Armenia have been engaged in massacring Armenians with the connivance and help of Ottoman authorities. Such massacres took place about the middle of April at Erzurum. My name is Henry Morgenthau. I was one of the most important American ambassadors of that time. In one of my telegrams to the Secretary of State, 193, July 31st, 5 p.m., Dr. Lipsius, president of German Orient Mission, which maintains 6 orphan asylums in Turkey, has information from a reliable source that Armenians, mostly women and children, deported from the Erzurum district have been massacred in Kemah between Erzincan and Harput. Los Angeles Times, August 4th, 1915, Bitlis. 9,000 women massacred by Turks. Paris, August 3rd, Bilber's date, a member of the committee of the Armenian Social Democratic Party, writing to El Humanit, says the committee has received word that Turks, after massacring all the males of the population in the region of Bitlis, assembled 9,000 women and children and drove them to the banks of Tigris, where they shot them and threw their bodies into a river. I am an American ambassador, and I sent a telegram during the summer of July 1915 to Secretary of State. 858, July 61 p.m. Have you received my 841? Deportation of and excesses against peaceful Armenians is increasing, and from harrowing reports of eyewitnesses, it appears that a campaign of race extermination is in progress under pretext of reprisal against rebellion.
My name is Rafael Lemkin. I wrote dossier on the Armenian genocide. I am also a human rights activist and started the human rights movement against genocide in the United States. Unfortunately, however, despite overwhelming evidence from eyewitnesses, survivors, foreign diplomats, and enlightened Turks, the deep state in Turkey still clings to this discredited scenario. There are many discrepancies in the standard script promoted by the successive governments of our NATO ally, Turkey. Closer scrutiny reveals, however, that their story is neither compelling, plausible, nor verifiable. It is their scheme of deliberate distortion and falsehood, merely a fictionalized version of a truth they could not admit. And I also coined the term genocide. Generally speaking, genocide does not necessarily mean the immediate destruction of a nation, except when accomplished by mass killings of all members of the nation. It is intended rather to signify a coordinate plan of different actions aiming at the destruction of the essential foundation of the national group, with the aim of annihilating the groups themselves. The objective of such a plan would be disintegration of the political institution, culture, religion, national feeling, and the destruction of the personal security, liberty, health, dignity, and even the lives of individuals belonging to such a group. Genocide is directed against the national group as an entity, and the actions involved are directed against individuals, not in their individual's capacity, but as members of the national group. All with this group get no recognition. Thank you.
Same.
Gracias.